Հանրային պաշտպանի գրասենյակի տարեկան բյուջեն ընթացիկ տարվա համար ավելացել է մոտ 35 միլիոն դրամով, 10 հաստիքի ավելացման համար, որը պայմանավորված է հանրային պաշտպանության շահառուների թվի ավելացմամբ։ Շահառուները սկզբնապես քիչ են եղել, որովհետև հիմնականում տեղեկացված չեն եղել քաղաքացիական իրավական ուղղվածությամբ հանրային պաշտպանի առկայության մասին։ Այդ կապակցությամբ որոշում եմ կայացրել օնլայն հարթակներում հայտարարություն տարածել, իրազեկել հասարակությանը, ու արդյունքները արդեն տեսանելի են։ Քնչական գործողությունների ելնելով ոստիկանությունը ներկայացրել են հանրային պաշտպանի ծառայությունների մասին, որը որ ես չեմ հրաժարվել։ Հանրային պաշտպանը այսօրվա դրության պաշտպանում է իմ շահերս անվճար հիմունքներով։ Հանրային պաշտպանության որակի վրա ազդող բացասական գործոններից է պաշտպանի վարձատրության չափը։ Այն կախված չէ գործերի քանակից և ծանրաբեռվածությունից։ Պաշտպանները վարձատրվում են ֆիքսված աշխատավարձով ըստ համապատասխան դրույքի։ 0.25 դրույքով եմ աշխատում հանրային պաշտպան։ Զուգահեռաբար, այո, ծառայությունների վճարովի մատուցման պայմանագրով աշխատում եմ որպես մասնավոր փաստաբան։ Մեկը մյուսին չի խանգարում, եթե անձը համապատասխանում է չափորոշիչներին, որոնց համաձայն պետք է օգտվի հանրային պաշտպանի ծառայություններից, կատարում եմ անվճար հիմունքներով։ Իսկ եթե տեսնում եմ, որ չափորոշիչներին չի համապատասխանում, արդեն առաջարկում եմ որպես մասնավոր փաստաբան իմ ծառայությունները։ Հանրային պաշտպանի վարձատրությունները իհարկե շատ ցածր են կատարած աշխատանքին համապատասխան։ Նախընտրում են այսօր մասնավոր փաստաբանությամբ զբաղվեն, քան հանրային պաշտպանի։ Դրա համար, որպեսզի այդ ինստիտուտը էլ ավելի զարգանա, պետք է անպայման ուշադրություն դարձնեն վարձատրության չափին։ Սիսիանի հանրային պաշտպան Դավիթ Գասպարյանի խոսքով, գրասենյակում հաստիքի ավելացումը օգնում է նրանով, որ կարողանում են քաղաքացիներին ժամանակին անվճար որակյալ իրավաբանական օգնություն տրամադրել։ Ծառայությունը մի քիչ թեթևացել է, քաղաքացի իրավական գործերը չեմ վերցնում, զոծվում եմ քերերական ուղղությամբ գործերով։ Արդեն հնարավորություն կա ավելի պատշաճ, ավելի որակյալ իրավաբանական օգնություն ստանալու քաղաքացիներին։ Մի քանի օր առաջ ունեցա արդարացման գործ, պաշտպանում էի ժամկետային զինծառայողի, ստեղության կար պետությանը պատճառված վնաս 3 միլիոնի չափով, և ստեղության անձը ենթարկում էր քրեական պատասխանատվության, բայց ունեցանք արդարացման վճիր։ 2021 թվականից մինչև 2022 թվականի սեպտեմբեր Սիսիանի հանրային պաշտպանի գրասենյակ քաղաքացիական գործերով դիմել է 20, իսկ քրեականով 150 անձ։ Փաստաբանական ծառայությունը կարող եմ համարել բավականին մեծ պոտենցիալ ուժ ժողովրդի համար, ինչու չէ հենց կոնկրետ ինձ համար, իրավական դաշտում իրավական մարտահրավերներին դիմակայելու համար։ Գորիսի Մամուլի ակում, Ռեգիոն 5+ համար։